Մարտի 5-ին Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում ընդունեց Հայաստանում Սուրբ Աթոռի առաքելական նվիրակ արքեպիսկոպոս Անտե Յոզիչին, որը Հայաստանում եւ Վրաստանում Վատիկանի առաքելական նվիրակն է 2024 թվականից։ 2021 թվականից է Երևանում սկսել գործել Հռոմի կաթոլիկ եկեղեցու պապական նվիրակության գրասենյակը։ Մինչ այդ նվիրակի նստավայր կար միայն Թբիլիսիում։ Հայոց հայրապետի եւ պապական նվիրակի հետ հանդիպման ընթացքում անդրադարձ կատարվեց Հայաստանյայց առաքելական եւ Հռոմի կաթոլիկ եկեղեցիների միջև ձևավորված եղբայրական հարաբերություններին եւ միջեկեղեցական գործակցության հետագա սերտացմանը։ Զրուցակիցները խոսեցին նաև տարածաշրջանում ստեղծված բարդ իրավիճակի եւ Հայաստանում եկեղեցի-պետություն հարաբերությունների ներկա կացության մասին։ Վերջում ամենայն հայոց հայրապետն իր եղբայրական ողջույններն ու բարեմաղթանքները հղեց Հռոմի սրբազան քահանայապետ Լևոն XIV-րդ պապին։ Հերմինե Հակոբյան, Վռամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։